չես դու խոսում։ Խիդու բաբաջանյան չես ճանաչում, դու խիդու Արամ Խաչատրյան, դու Կոմիտաս չգիտես, ի՞նչ է նշանակում, դու գաս հայկական հողում մուղամ լսես, հլը մի հատ էլ հրավիրես, սա ինձ համար անընդունելի է, և ես ուրիշ բան ասեմ, սա ես չեմ բացառում, որ սա լինի կոդավորված խոսակցություն, այսինքն սա պատերազմ հրահրելու խոսակցություն լինի, այսինքն այդտեղից Մեհրիբանը ասում է, որ մենք սկսում ենք պատերազմ, և այստեղից Աննան ասում է սկսիր, ես դա չեմ բացառում, և ես մեր հանրությանը, հայ ազգին, աշխարհասփյուռ հայ ազգին, ես կոչ եմ անում շատ զգոն լինել, Աննայի ես խոսքերը շատ վտանգավոր են, շատ վտանգավոր են, ես չեմ բացառում, ինքը պարզապես նմանատիպ կոդավորված խոսակցությունով է, ուրեմն հաղորդակցում իր համար շատ սիրելի թուրքերի հետ, սա ինձ համար անընդունելի է, և որևէ հայ, որևէ հայկական գեն ունեցող մարդ չի կարող լինել այդքան թուրքասեր, ադրբեջանասեր, բատիկին Աննա, դու ընկյանքումդ գոնե նկարներով կամ պատմություններով լսած կաս, որ այդ նույն ադրբեջանցիները մտնելով հայկական տարածք, 10 տարեկան երեխու են բռնաբարել ու պատին դանակով ճակատից մեխել են, փոքրիկ նորածին երեխայով ֆուտբոլ են խաղացել, տատիկների, պապիկների այնպես են բանել, բարմինները կտոր-կտոր այդ դուք գնալի հա, այո, Թանուշի տատիկ պապիկները ամաժներ, բայց դու պատկերացում ես, ու ես կինը, ես չգիտեմ ինքը մայրա թե մայր, ես չեմ պատկերացում, ինքը երեք ասում է, ես չեմ պատկերացում մայր, որ կարող խաղաղություն չուզի, դե ասեմ ես հիմա ճշմարտությունը կասեմ, տիկին Աննա Հակոբյան, եվ որ 1.5 տարի առաջ, նույն Աննա Հակոբյանը հայտարարություն արեց, որ հայ մայրերով մենք հավաքվում ենք, համախմբվում ենք, որպեսզի թույլ չտանք պատերազմ, իմ բազմաթիվ թիմակիցներ, կանայք, մայրեր, ինձ խնդրեցին, որպեսզի ես կապ հաստատեմ Աննա Հակոբյանի հետ և ասեմ, մենք ձեզ կսատարենք խաղաղության գործը առաջ տանելու մեջ, և ուրեմն որպեսզի չլինի պատերազմ, իհարկե չէի պատկերացնում, էլի որ ինքը այսպես անելու, և ես ուրեմն չեմ հիշում, թե նամակագրություն հաստատ կա, մեկ նամակ է եղել, ասացի, որ Աննա Հակոբյանի ուրեմն խորհրդական է, օգնական է, ինչ-որ իր հետ պետք է կապվել, և մենք առաջարկեցինք մեր օգնությունը, ուշադրություն, մենք չասեցինք մենք պաշտոն ենք ուզում, մենք չասեցինք մենք գումար ենք ուզում, մենք չասեցինք մենք ինչ-որ բան ենք ուզում, մենք ասինք մենք ուզում ենք խաղաղություն լինի մեր հողում, մենք չասեցինք մենք փողզիջումների ենք են գնում, մենք այդ հողերը արունով ենք ազատագրել, տիկին Հակոբյան, և մենք ասինք մենք պատրաստ ենք օգնելու, մենք պատրաստ ենք հայ կանանցով խաղաղություն բերելու հայ հողի վրա, հայոց հողի վրա, ոչ մի արձագանք, բատիկին Հակոբյան, եթե դու ուզում ես, որ հայ մայրերը բոլորը համախմբեն և որևէ այլ ծրագիր չես իրականացնում, ես ես քո քայլը ո՞նց հասկանամ, այդ քո լռությունը ո՞նց հասկանամ, չհասկանամ այնպես, որ դու պարզապես ինչ-որ ծրագիր ես եկել կատարելու, և հիմա այսօր հասել ես արդեն նրան, որ դու Մեհրիբան ես հրավիրում, ընդհանրապես քո այդ գործ չունեցող տարածք, քո այդ կապ չունեցող տարածք, դու գնա Բաքու, ասում է, ես կգնամ Բաքու, ես այդտեղ մուղամ կլսեմ, դու մի հատ ասեք կգնամ Բաքու, Կոմիտաս կլսեմ, ոնց որ Նաիրա Զոհրաբյանը հայտարարեց, ոնց որ մենք ենք հայտարարում, մենք գնալու ենք Բաքու, բայց ոչ հյուրի կարգավիճակով, թող որևէ մեկը չհամարձակվում ես այնտեղ հյուր կանչել կամ չգիտեմ ինչ, Բաքուն ընդհանրապես, Ադրբեջան ընդհանրապես գոյություն չունեցած պետությունը, ի՞նչ են եկել այստեղ մեզ հեքիաթ պատմում, ինչի պայմանագրեր չկան ժամանակի ընթացքում, որ ճիշտ ձևով ստորագրվել են ու այդ պայմանագրերն ինչու առաջ չեն բերում, չեմ հասկանում, մենք պատմաբաններ չունենք, մենք լուրջ քաղաքական գործիչներ չունենք, որ բերել են այդ թրաշամանուկներին ու լնգուլավազներին լցրել են ազգային ժողով ու կառավարություն։